ասում եմ որ դու ես ուզել չէ միլան չգիտեր որ ես ստեղ եմ մի խառնվի արամ հա ես եմ ուզել որ մենք հանդիպենք չէ օքեյ աչքիս դու մեր պայմանավորվածությունը ինչու սխալ ես հասկացա իսկ դու ամուսնությունը կյանքը երջանկությունը սխալ հասկացա ես քեզ հավատարմություն եմ խոստացել Նիկոմեցը միլան չլինել դու չէիր գա ստեղ չէ ավել լավ էր ոչ ճանաչեի ոչ էլ գայի ամերիկա Ապեր տենց մի ասա։ Կարող է իր անելիքը այդքաններ, որ դու գայր Ամերիկա։ Ես առավոտը քեզ ու Արամին ասեցի չէ իմ որոշման մասին։ Ես հարգեցի քեզ ու մեր իրար հետ ընդունած որոշումը։ Ջուրը թողնում։ Լավ, մերսի, անիշը։ Էլա չգիտես ինչքան ես դե, ավելի լավ է մի քիչ հարմարվես։ Ինչին հարմարվեմ է։ Ոչ զուգարան ունեք, ոչ բաղնիք ունեք, ոչ քնելու տեղ ունեք։ Հիմա դա հարցնամ էլի։ Կարող է 90-ականը լինեք եկել Ամերիկա։ Գիտեք, չէ՞ դա արտահայտությունը, որ ասում է, ով որ թվին որ գալիս է, այդ թվի վրա էլ մնում է։ Ես որ թիվնա մարդ եք փախցրել, վերել եք, ծեծել եք, կապել եք։ Եթե հույս ունեք, որին բարեկամներից փող եք ուզելու, ձեր հույսները կդրեք, որտեղ ստեղ ես բարեկամներ չունեմ, առավելևս հարուստ, որ ձեզ փող տա։ Թիվի իշխան ունի, եթե ձեզ սխալ եք պահել։ Ու Արտուն մտածում է, որ ես ամեն ինչի իր վրա էժան եմ նստելու, հա։ Հետ ինչ կապ ունի։ Կարևոր է, որ արդյունքը լավը լինի։ Տարեք դուրս եկեք։ Արմը մեղավոր չի։ Ես հարցը իմացողը պետք է հասկանա, որ Արամը ստեղ մեղ չունի։ Արդյոք ընկերոջդ ես պաշտպանում։ Արի պատկերացնեմ, որ Արամ ինչ ենք ճանաչում։ Կողքից նայող մարդիկ ենք։ Որպես կողքից նայող մարդ, ինչ կմտածես։ Լսի խելոք։ Այստեղ մենք ճշտի սխալի հարց չենք լուծում։ Այսքան ուզում ես ասես, քո համար մեկ է ով ճիշտ, ով սխալ, հա։ Ինքը մտել է իմ ընտանիք։ Ես ամեն գնով պիտի պաշտպանեմ իմ ընտանիքը։ Աննորմալ է այդ տղեն, հա։ Դա հասկանում եք չի անում։ Ամեն դեպքում Արամը ուզում էր բացատրություն տալ։ Դե իհարկե դու բոլորի համար արդարացում ունես։ Արտոյի, Արամի,
Հա, որովհետև ոչ Արտոն, ոչ Արամը մեղավոր չեն։ Այստեղ միակ մեղավորը ես եմ դինը։ Դե հա, ճիշտ ասած ես քեզանից չէի սպասում, բայց դե մամարդ ես, կարո՞ս սխալվես, նորմալ է։ Ստացվում է, որ չուզենալով Արամի զգացմունքների հետ եմ խաղացել։ Հետո դա նշանակում է, որ պիտի հասնի Palm Springs մտնի համար ու պատմություն սարքի, հա։ Հա, բայց Արամը ոչ մի բառ չխոսեց։ Ինքը ամեն ինչ գիտեր իմ ու Արտոյի պայմանավորվածության մասին։ Կարար չէ, ինքը իրան պաշտպաներ, պատմեր ամեն ինչ, բայց լռեց։ Հա, դե լավ, սպասի, մի հատ էլ զանգեմ։ Ո՞ւմ է զանգում։ Արամին, զանգեմ, շնորհակալություն ասեմ, որ նենց բաներ չի պատմե, որ Արտոն ինձ ու քեզ սպաներ։ Ու ինչի ես ամեն անգամ այդպես բաներ ասում, Արտոն կսպանի, Արտոն վադրության մեջ կդնի, Արտոն շատ խիստ է, Արտոն իրականում շատ լավ մարդ է։ Դե ի՞նչ դե, Արտոն ընդունակ չի որևէ մեկին լուրջ վնասել։ Իսկ իմ ականջին ուրիշ բաներ են հասել։ Ինչ։ Դե լավ, հա ի՞նչ կարևոր է, հիմա բամբասանքները ուշադրություն մի դարձու։ Չէ, սկսել ես, ուրեմն մինչև վերջ խոսի։ Լսի, դու այն Անուշիկին հիշում ես, որ ախպոր հետ էր ապրում։ Հա, ի՞նչ կապ ունի այդ խեղճ աղջիկը, որ ախպերը մահացա։ Խեղճ։ Հա, ի՞նչ կապ ունի ու ի՞նչ է այդ հայացքդ նշանակում։ Դե ասում են Արտոյի հետ գործեր է ունեցել։ Ինչ, Արտոյի հետ շատ մարդիկ են գործեր ունենում, բայց ոչ ոք չի մահանում։ Չէ, բայց դե Դե իմ լավ բանը ասում են, ինչ մի խորացել ենք։ Դու էլ հերիք ա մարդկանց խոսքերին հավատաս ու ուշադրություն դարձնես։ Լսի, այդ դու որ տենց Արտոյին պաշտպանում ես, այդ ինչ-որ մի բան նշանակում ասեմ, իմանաս։ Ասեմ, ես Արփին եմ պաշտպանում, ու ի՞նչ ա այդ նշանակում։ Ասեմ, Արփին որ պաշտպանում ես, դա էլ նշանակում ա, որ ինձ չես սիրում։ Ուրեմն կգնանք մեր տուն ու դու Արփի հետ նորմալ կխոսես։ Իա։ Չէ, դու տենց ոնց ես անի, չէ։ Լավ, Արտոյին հիմա ասեմ, որ դուրս են գալիս։ Յա լուրջ։ Թույլատրություն ես վերցնելու։ Ուղղակի զգուշացնում եմ։ Արտո, Թինան ա եկել, կարող եմ Թինայի հետ դուրս գալ, գնանք Արփին տեսնելու։ Լավ։ Հան, թույլատրեց։ Ոչ։ Ասեց ես ամիս արդեն մի անգամ դուրս ես եկել, մնաց մի ամիս։ Իհարկե թույլ տվեց, սպասի հագնում եմ գամ։ Հենց այսօր եւ մեկ հարկի ներքո իրականացնենք մեքենաների վերանորոգման եւ արտաքին տեսքի փոփոխության հետ կապված ցանկացած աշխատանք։ Body Shop Experts, մեր հաջողությունը հարյուրավոր քաղաքացիների վստահությունն է։ Հատ Սպատ Կաֆե, համի և որակի համատեղում 1 հասցեում, հասցեն 509 East Broadway Glendale, զանգահարեք 818-548-8262։ Մի ամոր ծաղկի սրահ, բարձրակարգ սպասարկում և ամենահարմար գները շուկայում։ Եթե էքսիդենտի մեջ ես ընգնում, գոնե ուրախանում ես, որ լավ մասնագետի ձեռքն ես ընգնում։ Դոկտոր Մարինե Փափազյանի օգնությամբ դու հասկանում ես, որ իրոք լավ մեջք ունես։ Հիմա ինչ ա լինելու։ Դեռ չեմ որոշել։ Արամ իրոք մեղավոր չի։ Ինք իր համար փակել այս թեման։ Ու էլ չի անհանգստացնի քո ընտանիքին։ Ես ինչ ընկերես։ Բայց այմա ինչ ա լինելու։ Դու ստեղ, ինքն դեղ, խղճի խաչի զգալու, չի փոշմանելու, որ ընկերոջը ես օրնագծել։ Այդ Արամը չի ինձ կապել, դու ես կապել։ Ընդհանրապես իմ համար ավելի լավ է ես տեղ կապված լինեմ, քան Արամը ես պարագայում։ Լսի, նվիրված ընկեր, ուրեմն ճիշտ որոշում եմ կայացրել։ Հիմա Արամը կզգա, թե ինչ բան է ամենամտերիմ մարդուն կորցնելու վտանգը զգալ։ Ինչի ես ամենից ես բարդացնում։ Ասենք ոչ մի ավորբան տեղի չի ունեցել։ Արամը ընդամենը եկել է իր սիրած աղջկան տենը, ոչ թե քո կնոջը։ Համենայն դեպս ինքը տենց է իմացել։ Լավ, եկավ, տեսավ, ուրիշ բան տեսավ, չէ՞։ Տեսավ, որ իր ուզածը չէր,
իրա մտածածը չէր, ինչ արեց։ Ասեմ ինչ արեց, հեն արեց, որ դու հիմա ստեր գլուխըդ կախել ես, ու Արունն էլ բերանիցըդ հոսումը, այդ արեց։ Այդպես։ Բարևձեզ։ Հեվ ջան, բարև, ոնց ես։ Լավ, շնորհակալություն, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Ինչով կարող ես օգնել։ Ինչ ունեք, չունեք։ Շինարարության հետ կապված ամեն ինչ ունենք, ձեզ ինչ է հարկավոր։ Լավ է, Լևա ջան, ամեն անգամ ձեզ ասում ես, որ իրար դե չենք ճանաչում։ Վաչո։ Ա, հիշեցի, վաչական։ Լևա ջան, վաչո։ Լավ, կփորձեմ սրանից հետո ձեզ հիշել։ Վաչական։ Լավ, չշեղվենք, ինչ է ձեզ հարկավոր այստեղից։ Ինչ այնց հարկավոր, դե քանի որ եկել եմ, ինչով կարող եմ քեզ օգնել։ Ինձ օգնեք։ Հա։ Լավ, դե որ այդքան շատ եք ուզում ինձ օգնեք, մի բան կմտածեմ, եկեք իմ հետևից։ Ոյ լսի, ես մեքենոտն է ծանարմորը երբես փոխելու։ Երբեք։ Բա, տենց պատմություն։ Ինչ ուզում ես ասա, ես մեկա Մաքսի չեմ հավատում, որ ինքը կարար տենց բանդա աներ, տաներ ու տենց թողեր կեզ, չեմ սպասում իրանից։ Իսկ աղբորիցդ հավատում ես։ Իհարկե աղբորիցս էլ չեմ հավատում։ Դե ուրեմն ասեմ, իմանա, սադիստ ջան, աղբերդ իսկական սադիստ է, իսկ դու տենց միամիտ ապրի, Արտուն ոչ մեկին վատություն չի անի, Մաքսը հրեշտակ է, հա։ Աղբորդ ոտերն էլ ամպոտա, մեջքին էլ թևեր աճում։ Թինա, բոլոր մարդիկ իրանց կյանքում մութ կողմեր ունեն, բայց դա չի նշանակում, որ քեզ ռոբը կարար, տենց տաներ, մեկին ասեր, թողեր։ Հա, ճիշտ ես, ես էլ եմ այտենց խառնվել եմ իրար, ինձ ուներ ինքը պիտի ինձ տան, չնայած ասեմ իմանաս, լսի, որ ինքը ինձ տաներ, ես չէի դժգոհի, համեր ճանապարհին մի քիչ հետը կշոփվեի, նորմալ գոնե ինձ կճանաչեր այդ տղեն։ Դու դեռ այդ մտքին ես։ Լսի, այդ ամուսնությունը ոչինչ բան չի նշանակում, դու դրան տենց լուրջ մի վերաբեր, դա ժամանակավոր բնույթ է կրում, թիթեր։ Թիթեր։ Մի մոռացի, որ Ռոբը արդեն ամուսնացած տղա։ Հա, հասկացանք, ասացինք, ժամանակավոր բնույթ է կրում։ Լսի, չգնաց, հա աղբորդ, ոչ մի բան չասես, հավես չունեմ, հիմա էլ գլխիս ուրիշ պատմություն սարքի։ Չհասկացանք, ի՞նչն էր ծիծաղալու։ Որովհետև դու Ռոբից վախենում ես։ Հա, բա վախենում եմ, էլ ո՞նց կլներ։ Մի հատ էլ թիթեր։ Ո՞վ ներմայնացա։ Կարաս մազերս հյուսես գնանք։ Որ հետս բարիշես, համոզես կհյուսեմ։ Ո՞նց բարիշեմ։ Դե որ ջղայնությունը տանցնի։ Համոզեց իրոցի լետ ունես։ Ասում եմ, մեքենա տանհարմար է, գնացինք, լավ կհյուսեմ։ Գնացինք, օպլյաս։ Գրան ուտելու բան տվել եք։ Հելը չէ, ջուր է չուզեց։ Հասկացա։ Բա հիմա ինչ ենք անելու։ Սենց ուրեմն, պլանները չի փոխվում, նույնա։ Հասկացա։ Ձյոտիկի ուտելու բան տվեք, սովաս չմնա։ Մեկ չի։ Չլսեցի ինչ ասեցի։ Մեկ չի։ Լավ։ Բարև ձեզ, այստեղ չի Արտուն։ Դեմ է, որ այստեղ չի, բա ուր է։ Պահեստ գնաց զանգեցին։ Նորմալ է, բան չէ։ Չէ, բայց շտապում էր։ Ինքը միս կգնում, ես կոֆեն կարոս խմեցի։
Արիուս։ Հա։ Պրադո 3 ստեղ էս եղել։ Հա, մինչև 10 ստեղ եկա։ Ախպերս երեկ իրի գնու ես ունգեր ստեղ նա աղջիկ հետ նստած ենք եղել։ Եթե աղջկանի ստեղեկություն ես ուզում, չեմ կարա քեզ օգնեմ։ Չէ, ախպերս, աղջիկը մեր մոտիկն է, ընկերոջս մոտիկն է, ուղղակի ընկերս տուն չի եկել անհանգիստ եմ։ Մեր բա աղջկա այդ մենակ ես թող եկա գար։ Ուղղակի ընկերս որ տուն չի եկել անհանգիստ եմ, տղա մի բան նկատածել ես։ Էս ընկերս։ Դավան։ Հա։ Հա, 3 ստեղ էր ոնց որ։ Ուղղակի տուն չի եկել ու տարօրինակ է։ Բայց մի բան հաստատ եմ հիշում, որ աղջիկն է վերջում հաշիվը փագել։ Հաստատ։ Հաստատ։ Մտքովդ չի անցնում, որտեղ կարա ալվի։ Չէ, ախպեր, այդ կարգի մոտիկ չենք։ Լավ, ախպերս, մերսի։ Թե չգտնես էլի արի, մտածենք ինչ կարող ենք անել։ Օքեյ, մերսի։ Ուրեմն երեք գնում եմ ճանապարով, մեկը ասեց կարմիր ուտակով դեմս կտրեց մեկը։ Ինչո՞ւ չհասկացես, ո՞նց է քշում։ Ինչո՞ւ էս 4 հոգով էլ, հա, բայց դե դու գիտես հիմա մարդ 4 հոգին ինչ։ Ոշը ասացի որ նորմալ քշեն, հələսի պայմ, հա։ Պայ, պայ։ Ասի որ նորմալ քշեն, դե մարդիկ են հանգիստ մեր համար։ Նորմալ քշեն էլի, մյուս անգամ էլ տես բան չեն անի։ Վայ։ Հələստեն նայ։ Վար, վար, բա։ Դենում ես։ Ինչ գործ եմ անում։ Հա, Սեդա։ Էվայի մոտ եմ եկել։ Նոր օֆիսի համար բաներ կա առնելու։ Եղավ։ Գգամ տուն խոսենք։ Ես ինչ ես անում ստեղ։ Գործ եմ անում։ Ինչ գործ։ Լամպուշկա եմ փոխում, պարոն Մարկոսյան Կարեն, ձա։ Ես ձեռներդ խիադում։ Վաճական։ Մյուս անգամ ստեղ գնումների համար մենակ կգաս։ Լավ էլի, պարոն Մարկոսյան, ի՞նչ վաճական։ Քո համար էստեղ ժամադրության վայր չի։ Եղավ։ Քեզ պրոբլեմ մեջ գցեցի, հա։ Չէ, չէ, ուղղակի անհանգստանում այմ համար, ամեն ինչ կարգին է։ Մեքենայի համար ցանկացած ճաշակին համապատասխան այն կգոհացնի թե տղամարդկանց եւ թե կանանց։ Aroma Top Line, երբ անցնում եք երազանքի ճանապարով։ Այս ուրիշման խաշլամեն բերեք։ Ինչ ես նստել, զանգի հորդ։ Old Gyumri։ Կարող է քնիկս Գյումրի եղելա։ Կարող է։ Աննախադեպ առաջարկ LA Floor Center-ի կողմից գնելով laminate եւ tile underlayment-ը եւ tinset-ը կստանաք բոլորը վինանվճար։ Շտապեք եւ համոզվեք ինքներդ։ Ուր են։ Արտոն ու Միլան ուր են։ Միլոպե, Միլոպե։ Արտո։ Արտոն Միլան ով կա դուրը։ Հետ հիմա կանչեք Արտո։ Դու կոմ եք ինչ եք ուզում։ Արտոյին կանչեք հիմա։ Տանտերի հետ առաջ են ու հենց հիմա եթե չգնան ոստիկանություն կանչը։ Ուրեմն Արտոյին կխնդրեմ որ արամ ներեք էր։ Ու եթե Դավոյի գլխից մի մազա պակասեր, Արտոն կիմանա թե ես ինչ եմ ընդունակ։ Ես շատ հավերեցի, բայց այս անգամ չեմ ներելու։ Հաթա, բարերս կփոխանցենք Արտոյին։ Արփի, արի դուրս գանք սուրճ խմենք, որ մի քիչ ծրվես, սենց չի լինի։ Մերսի, բայց ավելավ այս իմաստեղ մնամ։ Ես չեմ հասկանում, ինչ ես իմացել։
Ընկերուս խնդրել է գնա մեր տոնը, որ տեսնի պապան ոնց է։ Ու՞։ Պապան տանը չի եղել։ Ինչ-որ մարդիկ են դուռը բացել, ասել են, որ բնակարան իրանցնա։ Այսինքն, պապատ բնակարանը վաճառել է, ուրիշ մարդիկ են ապրում։ Չեմ կարծում, այդպես արագ հասցրած լիներ։ Բայց փաստը այն է, որ մարդիկ են ապրում ու թղթերն են ցույց տվել տան, որ ապացուցում է, որ այդ բնակարանը իրանցնա։ Իսկ դու խոսել ես հետը։ Չի պատասխանում։ Ավել ճիշտ, համար գոյություն չունի։ Միլա, ես նենց վատ եմ թողել իրանում, չգիտեմ, ես կարծում եմ, որ վերջին տարիները իմ տանջանքը լրիվ հերիքա, որ ես էլ պարտավոր չեմ տենց ապրել, ես բախել եմ իրանից։ Արփի, իհարկե, ոչ ոք պարտավոր չի տանջվելով ապրել, բայց պետք չի անհանգստանալ, ես հարցին լուծում կգտնենք։ Չգիտեմ։ Հաստատ լուծում կգտնենք, եսօր Ռոբին կասենք, Ռոբը Հայաստանում շատ մեծ ծանոթություն ունի, պապային կասենք, Արտոյին կասենք, իրանք հաստատ կօգնեն քեզ։ Ռոբին պետք չի անհանգստացնել, լավ։ Արփի, դու հիմա մենակ չես, Ռոբը քո ընտանիքն է, ու քո կարծիքով պապայի հարցը Ռոբի համար անհանգստություն է։ Ես իրան անպայման կասեմ, բայց խնդրում եմ, դու իր հետ չխոսաս այս մասին։ Իհարկե, դա քո որոշումն է, բայց Արփի, խնդրում եմ, հիմա արի դուրս գանք, լվացվի, մի քիչ կխոսենք, կծրվես, այստեղ նստելով ու տանջվելով քո հարցին լուծում չես տա։ Փորձեմ։ Դե սպասում եմ քեզ։ Ես հիմա կլվացվեմ, կգամ։ Որ եկար, մերակ է զանգելով, չես պատասխանի։ Որցերով է, բան է եղել։ Մի հատ տղամարդ էր եկել, գորգրալով ներս մտավ, չի իմացած կի ով էր։ Ինչ էր ասում։ Չգիտեմ, չեմ էլ հիշում, ինչ որ ասում էր ընկերոջս գլխից մաս չպակասի, թե ինչ սենց բաներ էր ասում։ Միլան ստեղ էր, որ իրանք եկան։ Չէ, Միլան գնացել էր արդեն, դուրս էր եկել։ Օքեյ, անունը ինչ էր։ Չեմ էլ հիշում, արդեն ասում էր Դավոյի գլխից, թե Դավոն, սենց ինչ-որ Դավո անուն լսեցի։ Ամոս մտավ։ Դուռը ջարդում էր արդեն, գնացի միջև դեմը կտրել, բրդեց ինձ էլ ենքում շպրտեց։ Լավ, ես պիտի գնամ, փոխվեմ գնամ։ Արդ, բայց ո՞վ էր էդի որ։ Երկու հոգի աշխատող ունեմ, գործից հանել էի, այդպես։ Ու գործից հանելու համար տենց ոգևորվել էր։ Դե մարդ կա, մարդ համ մարդ էլ կա, հոգեկան հիվանդ է։ Օքե։ Հա, իլայի մոչ մի մանչ ենք ասում։ Ես երբ անից ես պահեստում աշխատում։ Չէ, ուրիշ հարցով էի։ Ուրիշ ինչ հարցով պտի պահեստում ըլնես։ Ռոբ ջան, եթե Արտոյն ես մանգալի, ինքը ստեղ չէր։ Ես ես լարված։ Ու Արտոյն ստեղ եպ հեղը։ Չէ եղել էսօր։ Դե, խապում ես։ Ինչ կը խապելու։ Ստեղ, ասը ստեղ է։ Չէ, ես չեմ տեսել։ Հերը լավ էլի, ոնց չգիտես։ Որ ասում են կարտում, դու հետն ես, չէ։ Այսօր չէ։ Լավ, բարձր։ Ասի, հորս բերած ապրանքը լես պահեստում, հա։ Մարկոսյանը ստե ապրանք ունի։ Այսինքն դուր դու դիմանաս, դու պահեստի աշխատող չես, չէ։ Լավ, Ռոբ, սպասի։ Հետո կնա ես, այսօր չէ։ Ինձ հետո։
Rob ջան, այսօր չէ։ Կարո՞ղ գիտես իսկ կոպես բարով եմ որը, քանի կենը կնեմ էլ։ Մեկ էլ չապերը ճանաչի, միսանքան ձը չկապնեց հավա։ Դա չի երբ։